Այսօր միասին պատրաստելու ենք հաց, միասին պատրաստենք ցտխմորը, վերցնենք 1 գթալ ալյուր, 1 լիքը գթալ շաքարավազ և խմորիչ 1 գթալ. Այնուհետև պետք է ավելացնենք գոլ ջուր, և խառնենք, որից հետո լցնում ենք արդեն պատրաստված թթխմորը ալյուրի մեջ և պատրաստում ենք արդեն խմոր։ Մեր խմորը, խմորը դնում ենք որպեսի հասունանա, որից հետո ցույց տամ մնացած մեր անելիքները։ Հիմա տեսնենք խմորը, թե ոնց է հասունացել, ահա, և պետք է հիմա թխենք հացը։ Իսկ հիմա այսպես հավաքենք խմորը, թեթև ջրի օգնությամբ, որպեսի նստի։ Որից հետո պետք է արդեն տեղադրենք թավայի մեջ, որպեսի արդեն թխենք խմորը։ Անպայման ձիթայուղով պատում ենք տապակը, հետո խմորին տալիս ենք մատնաքաշի տեսք։ Ահա մեր խմորը պատրաստ է և այն ուղարկում ենք նախապես տաքացրած ջեռոց։ Ահա և մեր հացը պատրաստ է։